երեք մենք կարելի ասել ունեցանք մի իրավիճակ, որը Հայաստանի Հանրապետությունում ես երբևէ չէի տեսել։ Այսինքն իրավիճակ, երբ այլևս կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրում է, որ падգամավորի թեկնածուն այլևս ունի падգամավորի կարգավիճակ եւ դրա պայմաններում անկախ այդ հանգամանքից իրականացնում է քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու միջնորդության քննություն։ Մենք նման դեպք նախկինում չենք ունեցել։ Մի հետաքրքիր հանգամանք բացահայտեմ ձեզ 2021 թվականի հուլիս ամսին Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից, երբ արդեն սահմանադրական դատարանի որոշումը հրապարակվել էր, ներկայացվել էր միջնորդություն քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու, ինչպես նաև անձի ազատության սահմանափակման վերաբերյալ, խոսքը վերաբերում էր այդ ժամանակ այլևս կրկին ոչ թե падգամավորի թեկնածու, այլ փաստացի падգամավորի կարգավիճակ ունեցող պարոն Իշխան Զաքարյանին կենտրոնական ընտրական հանձնաժողովը նշված միջնորդությունը վերադարձրել։ Ճիշտ այնպես, ինչպես 2026 թվականի հուլիս ամսին վերադարձրեց կենտրոնական ընտրական հանձնաժողովը Նարեկ Կարապետյանին վերաբերող միջնորդության քննության այս գործընթացը։ Ինչ տեղի ունեցավ հաջորդիվ դատախազությունը այլևս 2021 թվականին Իշխան Զաքարյանի վերաբերյալ միջնորդություն չէր ներկայացրել։ 2026 թվականին իրավիճակը այլ է։ Նույն դատախազությունն է, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերադարձնելու մասին որոշմանը հաջորդած ժամանակահատվածում կրկին ներկայացնում է միջնորդություն։ Շատ կարևոր հանգամանք է։ Միջնորդությունը նորից ներկայացվել է հուլիսի 13-ին։ Միջնորդության բովանդակությունից ակնհայտ է, որ կարծես դատախազությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարգավիճակը որոշակի իմաստով շփոթել է վարչական դատարանի կամ վերաքննիչ վարչական դատարանի հետ, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովի նույն միջնորդությունը ներկայացնելով ակնկալում են, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարզապես իր դիրքորոշումը պետք է փոխի։ Իդեպ, այդպես էլ եղավ, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ թե պարզապես հենց այդ պահին առանց բովանդակային քննության վերադարձրեց, այլ սկսեց քննություն իրականացնել։ Այս ամենը ինչ է, հարգելի գործընկերներ։ Սա քաղաքական աբսուրդ է, սա քաղաքական հետապնդում է, սա քաղաքական թատրոն է ուղղված բացառապես Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտելուն, ազգային ժողովում իր գործունեությանը միջամտելուն եւ ժամանակագրությունն էլ եթե գնահատեք, այսինքն նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որը մի քանի շաբաթ առաջ ուներ լրիվ այլ դիրքորոշում, այսօր ունի այլ դիրքորոշում եւ դրան նախորդել էր կարծես Նարեկ Կարապետյանի քաղաքական գործունեության ակտիվացումը։ Պարոն Վարդանյան, մի ճշգրտում էլի, զուտ ինձ համար որ բարձ լինի, նայեք, մի կողմից Վահագն Հովակիմյանը հայտարարում է, որ այս պահին իր տիրույթում է քննության, ԿՀ-ի տիրույթում է հարցի քննությունը եւ որ միայն մանդատների ամբողջ լիազորությունը կստանձնեն օգոստոսի 2-ից։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ Ռուբեն Ռուբինյանը օրինակ մարդ է ազատում իր կարգադրությամբ։ Ոնց է ստացվում, որ նույն իրավիճակում մեկը արդեն անցել է գործունեության, մյուսին փաստացի թույլ չեն տալիս ծավալել լիազորությունները։ Ես կարող եմ այլ մի օրինակ բերել, որ այդ ինչպես է ստացվում, որ նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը մի քանի շաբաթ առաջ պաշտոնապես հայտնում է, որ իրենց տիրույթում այլևս այս հարցերը չեն գտնվում, այլ գտնվելու են այլ մարմնի, դա իհարկե ազգային ժողովն է, բայց մի քանի օր անց կամ մի քանի շաբաթ անց հենց իրենք իսկ իրենց դիրքորոշումը փոխում են։ Իդեպ կարծես կենտրոնական ընտրական հանձնաժողովը հենց ինքը իրեն վերաքննության կարգով բողոքարկում ոնց որ իրականացնի։ Հովակիմյանի ասածից ես հասկացա, որ ինչ-որ մի կարճ շրջան փաստացի իրենց դրություն չի գործում։ Այսինքն մինչև սահմանադրական դատարանի որոշման պահը, հա, որոշման պահը իրենց տիրույթում գտնվել դրանից հետո, չէ, հիմա նորից իրենց տիրույթում է։ Ես եմ ընկալում Վահագն Հովակիմյանի մեկնաբանությունը եւ այս ամենը падգամավորի կամ թեկնածուի անձեռնունքելիության ինստիտուտի նպատակի համար է քննարկել։ Ես այդ կարճ շրջանում падգամավորի թեկնածուն կամ ընտրված падգամավորը անկախության երաշխիքներ։ Ես վստահ եմ նաև հաշվի առնելով, որ դուք իրավական բնույթի բազմաթիվ վեճեր եւ հարցեր ներկայացնող գործունեություն իրականացնող լրագրող եք, դուք հենց նաև ձեր հարցադրման բովանդակությունից դուք եւս նկատում եք, որ սա կամ իրավական ժխտողականության կամ իրավական աբսուրդի տիրույթ։
Այն, որ Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացվող դիրքորոշումների մեկնաբանության կարողությունը ես չունեմ, կարծում եմ նաև շատ մեր այլ հայրենակիցներ եւս չունեն։ Մասնագիտությամբ շատ իրավաբաններ ընդհանրապես չեն էլ կարող ունենալ, որովհետև դա իրավաբանություն չէ, այնինչ խոսում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Մի պարզ վարժությամբ փորձենք բացահայտել ինչ է ինքը ասում։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի, սահմանադրական դատարանի որոշմանը հաջորդող ժամանակահատվածում մինչև հուլիսի 21-ը անձինք, որոնք ընտրված պատգամավորներ են այլևս, չէ՞ որ արդեն ԿԸՀ մանդատի պաշտպան կարգ է սահմանում, քանակ է հրապարակում, չէ՞ մանդատների, այդ ընթացքում անձինք ոչ մի անձեռնխելության օժտվածություն չեն ունենում, ոչ մի։ Այսինքն անձը, որը մինչև այդ որոշումը պարզապես պատգամավորի թեկնածու էր եւ օրինակ որևէ հնարավորություն չուներ ազգային ժողովում ներկայացված լինելու, պետք է այդ հաջորդող ժամանակահատվածում չունենա պաշտպանություն, ինչպես հաղթահարած այդ շեմը ուժերի ներկայացուցիչները։ Այսինքն մի երկու շաբաթ մարդը, որը արդեն գիտեն բոլորը, որ կարող է դառնալ պատգամավոր, բացառությամբ եթե ինքնավարակի ներկայացնի, որևէ պաշտպանություն պետքա չունենա։ Հետո մեկ է, հետո այո, իրենց տրամաբանությունը դա է, ոչ թե կարող էին, ասում էին մենք ընդհանրապես էլ առնչություն չունենք գործընթացի հետ։ Այսինքն աբսուրդից դեպի աբսուրդ են գնում։ Իրենք ասում են, որ իրավասություն չեն ունում։ Եթե այն ժամանակ չունեին, հիմա էլ չունեն։ Ինչպես միացնում։ Միգուցե կար ակնկալիք, որ Կարապետյանը հրաժարվել է։ Ես կարծում եմ նաև ոչ միայն ակնկալիք, այլ իրենք մինչ օրս էլ իրենց գործողություններով իրավապահ մարմինները, որոշ իրավապահ մարմինները, թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իրենց գործողություններում հստակ միտում կա, որ Նարեկ Կարապետյանը որևէ կերպ ազգային ժողովում ներկայացած չլինի։ Հիմա եկեք անկեղծ լինենք, հարգելի գործընկերներ։ Մինչև օգոստոսի 2-ը ազգային ժողովում ներկայացածություն ունեցող ուժերը ինչ պետք է չէ իրականացնել կազմակերպչական բնույթի, խմբակցության կազմավորման բնույթի աշխատանքներ եւ նախապատրաստական աշխատանքներ։ Ի վերջո դա իրենից ենթադրում է կոնկրետ ազգային ժողովի առաջին նստաշրջանի նիստերի իրականացում։ Հիմա իրենք ինչ են ասում, ոնց են փորձում մեկնաբանել։ Ասում են, գիտեք, այդ մինչև օգոստոսի 2-ը եկեք մարդկանց տանենք կալանավորեն, բայց օգոստոսի 2-ին պետք է դուրս։ Հենց այս աբսուրդը բացառելու համար Սահմանադրական դատարանը դեռևս 2021 թվականի դեկտեմբեր ամսին 16-19 որոշմամբ ուղիղ արձանագրել էր, որ այն անձը, ով պատգամավորի կարգավիճակ է ստանում, չի կարող լինել ազատազրկման պայմաններ։ Իր ազատությունը չի կարող սահմանափակվել։ Մեկ բացառություն կա ազգային ժողովի համաձայնությամբ, ինչպես այդ գործընթացը քանիցս տեսել եք։ Հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը դատախազություն վստահ եմ հետագայում մի քանի ժամ անց քննչական մարմինը պետք է փորձեն սահմանադրական դատարանի որոշումը խախտելուն ուղղված գործողություն կատարել։ Բայց կանխավարկածը ո՞րն է, չէ՞։ Օրինակ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախ սահմանադրական մարմին է, որը պետք է երևի կաշկանդված լինի ոչ թե դատախազության ցանկություններով, այլ սահմանադրական դատարանի որոշմամբ։ Բայց իրավիճակը այլ է։ Այդ համարժանան մինչև օգոստոսի, եթե օրինակ հիմա աջակցություն։ Ես կարող եմ հստակ ասել, որ իրենց պատկերացումը շատերի իրավապահ մարմինների ներկայացուցիչների մասին է խոսքը, որ պատգամավորի կարգավիճակ եւ պատգամավորի կողմից լիազորությունների ստանձնումը դրանք նույնական են։ Հետևաբար, սահմանադրական դատարանի որոշման ուժով օգոստոսի 2-ին անձը չի կարող լինել անազատության մեջ, ելնելով նրանց, որ պատգամավոր է եւ լիազորություն է ստանձնել։ Սահմանադրական դատարանը, որը պետք է լինի հենց այն մարմինը, որ այս հարցերին պատասխանատու է, օգտագործել է ոչ թե լիազորությունների ստանձնում, այլ պատգամավորի կարգավիճակ եզրույթը։ Սա ինչ է նշանակում, որ այստեղ այնինչ կատարվում է երեկվանից Նարեկ Կարապետյանի նկատմամբ, Դավիթ Ղազինյանի նկատմամբ, Հայկ Սուքիասյանի նկատմամբ, դրանք բոլորը իրավաբանությունից դուրս են։ Դրանք բոլորը իրավունքից դուրս են, օրենքից դուրս են, ողջ համատությունից դուրս են, բայց ավարտա։